տարածաշրջանում ինչ վիճակ է ստեղծվել շատ པարզ եթե փորձեմ բացատրել հայկական գործոնը դարձյալ խանգարում է 튀րքիայի իրականացելու իր панթուրանական պանթուրկիստական քաղաքականությունը սրա մասին բազմիցս խոսել ենք ովքեր են դերակատարները տարածաշրջանում 튀րքիան իր խրթվիլակ ադրբեջանը որ իր ձերքում որպես մարիոնետկա է, դա է դարձել եւ կարողանում է իր ուժերը այս տարածաշրջանում հարավային Կովկասում հակառուսական ազդեցությունը փորձում է իրականացնել հենց հարավային Կովկասում։ Իրանը, Ռուսաստանը եւ Արևմուտքը մեծ հաշվով։ Նիսկի խմբի երանախագահները, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան որ ներկայանում է եվրամիությունը։ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը Պորցունիոր դիվանագիտական ջանքեր գործադրել, հրադաթար զինադադար կնքել եւ ստիպել կողմերին պահպանել այդ դրույթները գոնե մարդասիրական նկատառումներով։ Բայց մենք հանդիպում ենք այս այս ամենին ի պատասխան տեսնում ենք, որ Ադրբեջանը հրադաթար է խախտում եւ հաշվի չառնում միջազգային որոvæ միշնորթի դիրքորոշում, որոvæ միշնորթի կարծիք։ Ինչ պետք է անենք մենք։ Մենք նույնպես խոսենք անընդհատ ասենք, որ մենք հրադադարը պահպանում ենք։ Մենք բոլորս էլ գիտենք, որ Ադրբեջանը երբեք հրադադար պահպանող չէ։ Ոստի եւ ցանկացած կոչ հորդոր, խոսակցություն, որը մենք বেরում ենք հայային խոսույթ, դիսկուրս, որ մենք, տեսեք, մենք լավ ենք խաղում, մենք միջազգային հարցյան, այսպես պարտավորությունները պահում ենք։ Մենք ունեցած խոստումը, մեր տված խոստումը պահում ենք։ Պատերազմի ժամանակ ասիմետրիկ պայմաններում սրանք չեն գործում։ Մենք պիտի ողթերենք այլ մարտավարություն, ցույց է միջազգային հารութիան ցույց տալու, որ տեսեք, իրենք են խախտում օրենքը, իրենք են խախտում պայմանավորվածությունը։ Գուցե դա պետք է լինի, բայց այդ ամբողջը չպետք է անրադառնա մեր տրամադրության վրա, մեր ոկեբանության վրա։ Մենք ցուլանալու իրավունք ունենք այս պարագայով։ Տեսեք բազմաթիվ երկրներ այսօր փորձում են միջնորդական առաքելությամբ հանդես գալ փորձում են ինչ որ անհասարանատำ հայտարարություններ անել մեր քաղաքական քնդիրը ինչի մասին բազմիցս խոսել եմ դերևս հուլիսյան ռազմական գործողություններից անմիջապես հետո համարել եմ որ ça պետք է լինի մեր արտաքին քաղաքական դոկտրին ռազմավարական դոկտրինի առանցքում դա ուղղահայաց հարաբերությունների զարգացումն է դաշնակցային սերտ բարեկամական եղբայրական հարաբերություններ է ստեղծել Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Հորիզոնական առումով Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից շրջապակված լինելով։ Նաեւ արեմտյան տարբեր կազմակերպությունների կամ պետությունների ջանքերը փաստը ցույց տվեց կամ կյանքը ցույց տվեց, որ դրանք չեն աշխատում, դրանք աշխատող տարբերակներ չեն։ Հայաստանի հարաբերությունը հայ ժողովուրդ իր բոլոր հնարավորություններով ամբողջ ներուժը Այսօրին պիտի կարողanak կենտրոնանալ կենտրոնացել դիվանագիտական դաշտում հասնելու հաջողությունների ուղղահայաց տրամաբանությամբ. Մոսկվա, Երևան, Իրան։ Մեր դիվանագիտությունը պետք է խարսխված լինի, կառուցված լինի մեր դաշնակիցների եւ գործընկեր պետությունների հանդեպ վստահության մեծ կրեդոյի արկայությամբ։ Եթե մեր գործընկերները Իրանի եւ Ռուսաստանի մեր նկատմամբ ճունենան վստահություն апа նրանք անմիջական օրեն հստակ դիկորոշում չեն հայտնել մենք գիտենք որ ռուսաստանի հետ ունենք ռազմավարական դաշնակցային հարաբերություններ երկու ղեկավարությունն էլ ասել որ նայ ռուսաստանի ղեկավարությունը ասել որ հենց վտանգն է սբռնա հայաստանի ռուսաստանը կունենա իր իր պարտակարությունները պայմանագրերով հետ ստանձած կկատարի Վտանգը Հայաստանի սահմանին է վաղուց, վտանգը Հայաստանի սահմաններ երբ առաջին փամփուշտը գրակվեց կամ առաջին հրթիռը արձակվեց Արցախի սահմանին։ Որտեղ որքան էլ մենք բացատրենք միջազգային հարցը ան Արցախի սուբյեկտայինության, ֆընտիրը, որը փորձում է իդեպ Ադրբեջանը տրորել, Ադրբեջանը փորձում է Հայաստանի հետ ուղիղ բանակցությունների մեջ մտնել եւ այդ հարցը բարձրացնել, որ եկեք վերանայենք 94-95 թվականների զինադադարի կնքման պայմանավորվածությունն դա վերանայենք եւ այս անգամ ցող Հայաստանը եւ Ադրբեջանը կընկեն դրան։ Իրեն գնալու են դրան։ Բայց մենք մեր դիվանագիտության խնդիրը պետք է լինի հենց 94-95 թվականների Ձերկ ներված պայմանավորվածությունների վերահաստատումը, վերաամրագրումը, որտեղ այդ բոլորի տակ կա Արցախի հարաբեական Արցախի ներկայացուիչների ճորագրությունը։ Սա պիտի լինի մեր դիվանագիտությունը եւ Մոսկվայի հետ եւ Իրանի հետ մենք պիտի կարողանանք շատ լուրջ աշխատել։ Շատ պիտի տասնապատկենք մեր ուժերը, որովհետեւ դիվանագիտության դաշտում մեր չասեմ փրկողակը, բայց մեզ հասնողները մեզ օկնություն ցույց տողները հենց այս երկու պետություններն են լինելու մենք այս տարածաշրջանից դուրս դաշնակիցներ որոնելու հարցը այո շարունակելու ենք գուցե դիվանագիտական մակարդակում ինչ որ հայտարարություններ կորզենք տարբեր երկրների օրենսդիրների կամ դիմ մակարդակով ինչ որ կարողանանք կորզել բանազեվեր հաջողությունների ասենք դրանք իրենց հետին բայց առանցքային մեր այս պատերազմական գործողությունները վճռորոշ փուլի հասնելու մեր դաշնակից բարեկam պետությունների հետ պիտի աշխատենք հենց մեր տարածաշրջանում սա քաղաքական առումով